Հայաստանի 1000 հարկատուների ցանկում 2021 թվականի տվյալներով 7-րդ հորիզոնականը զբաղեցնում է բարելիքի ներմուծմամբ եւ առևտրով զբաղվող TPS Oil սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 18 միլիարդ 139 549 հազար դրամ հարկեր եւ խուրքեր, մասնավորապես 14 միլիարդ 679 միլիոն 779 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 3 միլիարդ 459 միլիոն 770 հազար դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 21 միլիոն 532 հազար դրամ շահութահարկի գծով է վճարել, 127 միլիոն 460 հազար դրամ եկամտահարկի գծով, 12 միլիարդ 239 միլիոն 185 հազար դրամ ավելացած արժեքի հարկի գծով, 4 միլիարդ 762 միլիոն 808 հազար դրամ ակցիզային հարկի գծով եւ 988 միլիոն 564 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեից։